Ez barekamner, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Ասում է, ինչ անել, երբ տղամարդը շատ սառն է, ինչ պտի անես, պտի տանես թաղես. Ասում է, երազում եք ունենալ իդյալական կազնովածք մեկ շապատում, ոգ չէ, երազեք. Սմա, եթե սիրածդ կնոջը տեր չես կարում կանգնես, արա ուրեմ գնա սեռը փոխի թոքես տեր կանգնեն։ Ամի հատ կնիկ գնում է ոստիկանություն, ովշում ասում է, պարոն ոստիկանս, մամուսինս կորել է, առավոտից ման եմ գալի, չեմ կարում գտնեմ։ Ասում է, տիկին ջան, էլ ժամը 5-ն է, էլի կգա, ինչ ես ուզում։ Ասում է, չէ, պարոն ոստիկան, դուք իմ մամուսն ու լավ չեք ճանաչում, ինքը ինձ առանց տեղյակ պահել ու տնից դուրս չէր գալիս։ Սխնդալով ասում է, կարո՞ղ սիրածի տուն է գնացել։ Ասում է, վայ, լավ էլի, էնի ամաչում է ինձ, նայի, ուր մնաց սիրած պահել։ Ուսմելիցեն ասում է, ուրեմն ընկերների հետ միտը խմում են։ Ասում է, չէ, դի բաբշե հնարավոր չի, ասում է, այնի ոչ խմում է, ոչ ծխում է, ոչ էլ ընկերներ ունի։ Ասմալից է ֆռում նայում, ասում է, լսի, ճուղի ոչ հարները սարից ետ են իշնում։ Ասում է, դա ժամը 6-ի մոտ էր, ասում է, դա գնատուն ժամը 6-ին ոչ հարների հետ կիշնի։ Ասում է, տղա ջան, արդեն մեծ ես, ու քո փոխարեն, պտի կինդ արդեն որոշի, հերիքը ինչքան մաման որոշեց։ Ես աղջիկը ժամադրությունից գալիս է տուն, մեր ասում է, հեն, աղջիկս, ոնց անցավ ժամադրությունը։ Ասում է, այմամ, չգիտեմ, ստիպված 5 անգամ ապտակել եմ իրան։ Ասում է, խի, ձեռները կցու՞մ։ Ասում է, չէ, աչքը կպնում էր։ Ես հարևանուհին գալիս, ասում է, աղջիկս, ձեր ամանները խի՞ ասես ջարդեց։ Ասում է, երեկ կռվել եմ մարդուս հետ։ Ասում է, բա դիմանը խի՞ ջարդեց։ Ասում է, դե վերջում բարիշեցինք։ Տղեն աղջկան SMS է գրում, նրա համար չէի գրում քեզ այսքան երկար ժամանակ, որ ավելի շատ կարոտեիր ինձ, մտածելու ժամանակ ունենայիր, ուզում եմ առաջարկեմ, որ սկսենք նորից ամեն ինչ։ Մեկ էլ ես աղջիկը պատասխանում, ես ամուսնացել եմ արդեն, իրեք երեխա ունեմ, շատ ես ուշացել։ Ես աղջիկի եղունգները նկարում է, ուղարկում է անգերոջը, ասում եմ, նայի եղունգներս, ինձ սիրուն եմ ներկել։ Ես տղաներ իրա եղունգներն է նկարում, ուղարկում աղջկան, տակը գրում է, նայի եղունգներս, ինձ սիրուն եմ կտրել։ Ասում է, ամեն տղամարդ իր երազանքների կնոջն է մանգալիս, բայց հետո որ գտնում է, չգիտի ոնց կընկնի թաքցին։ Մարդ ու կնիկ կաֆե նստած են ըլլում, մեկը լես մարդը կնգանասում է, կնիկ, 100 մետր է, քանի վարկյանում կարաս վազես։ Կնիկը կշված, ասում է, վայ թաղեմ, արևը տելի մոտը փող չկա։ Ասում է, իմաստունները միջև պարզեցին, թե ինչ ա ուզում կինը, կինը մտափոխվեց։ Ես բլանդինք եմ, ընկերուհու հետ խոսում է, ասում է, լսի աղջի, ես 20 տարեկան եմ, ամուսնացել եմ 40 տարեկան տղամարդու հետ։ Ասում է, դուրս է գալիս, որ ինքը ինձանից 2 անգամ մեծ է։ Ընկերուհին ասում է, աղջիկի շատ լավ է, ասում է, ինչով է լավ։ Ասում է, դե նայ, 2 անգամ ինքը քեզանից մեծ է, չէ՞, ասում է, հա։ Ասում է, դե որ ինքը դառավ 80 տարեկան, դու այդ վխտնոտ կլինես 40 տարեկան։ 2 ընկերուհի խոսում են, ես մեկը ասում է, աղջիկ, ինձ չես, սունկիս մեջ մի հատ թուղթ եմ պահում, վրան հասցես գրած։ Ասում է, խի, ասում է, դե մարդ ես էլի, որ միամիտ վատանամ, ինձ կարնան հասցնեն տուն։ Ասում է, ու ինչ ես գրել է թղթի վրա։ Ասում է, դե գրել եմ Փարիզ Վերսալ պալատի դիմացի շենքը։ Ասում է, չո՞ւ չես դժվե դու, դու տեղ ես ապրում, որ տեղի հասցնես գրել։ Ասում է, աղջիկ, դե իմի մարդ ես, միկը վատանամ, կարողա տանեն հասցնեն, ընդերն են, ուզում Փարիզը տենան։ 2 ընկերուհի գնում են թաղում, ես մեկեն մյուսին ասում է, աղջի, այդ մեռելի ոտերի տակ էդ ինչ դրիր։ Ասում է, աղջի, սաղ քաղաքը մանեկա էժան ծաղիկ չգտա, այդ ամ ետ պլիտկա է, առը դրի հետը թոյթա։ 2 ունգեր քայլելուց են ըլլում, մեկ էլ ես մի ունգերը հետ է ֆռում, ասում օրը կրակի մեջ եմ, ասում խի ապե։ Ասում օրը կնիկես ու սիրածես, իրար հետ գալիս են։ Ասում ունգերը թափը ֆռում նայում, ասում օրը օրը սարավ, ես էլ եմ այդ նույն պրոբլեմի մեջ։ Ասում է, ամուսինս թազա լվացած խալու վրա կոֆե ա թափել, հիմա ինչով կարամ մաքրեմ Արիան հետքերը։ Ասում է, մարդը կնգանասում է,
Կնի, դիդես չէ, մենք արդեն 20 տարի է ամուսնացած ենք, բայց հենց սենց համով կոֆե դու առաջի անգամ ես դնում իմ համար։ Կնի կփռմսիցան։ Այ ապուշ, դիտե դա իմնա։ Սնգերնգերու հիրարդ կրված են լում երկար ժամանակ, ես աղջիկը մի օր կատաղում գժվում է զանգում է սրանց տան հեռախոսին, մերն է դեկալում։ Ասում է, բարև ձեզ, որ խնդրեմ մի հատ ձեր հին մարին կկանչեք հեռախոսի մոտ։ Մեկ էլ ես կնիկ ասում է, կներես աղջիկ ջան, որ մեկին, մարդ հուստ հետ հուստ։ Մարդ ու կնիկ որոշում են բաժանվել։ Վերջը գալի հասնում է երեխեքին բաժանելու հարցը, 7 երեխա են ունենում, ոնց կցում բռնում են մեկին պտի 3 երեխա ալի, մեկին 4 երեխա։ Կցում բռնում են, որոշում են, որ պտի կնիկը մի հատ էլ հղիանա, մի հատ էլ երեխա ունենան, 8 երեխա ալի, որ 4-4 բաժանեն։ Ոշմ, հղիանում է կնիկը 9 ամիս հետո զույգ է ծնվում։ Ուրեմն մի հատ աղջիկ իր համար փողոցով քայլելուց ալնում, մեկ էլ ուժ է գտնում։ Ուժը վերցում է ձեռը փոշին դեկալում է, մեկ է ջինը մեջից դուրս է գալիս ես ծեր կնոջ կերպարանքով։ Ասում է, վայ ջին ջան, խնդրում եմ էլի ինձ մի հատ սիրող, հարգող, հասկացող, հաջողակ, բոյով, բուսաթով սիմպո տղա եմ ուզում էլի մի հատ։ Մեկ էլ ջինը ֆռում, ասում է, լսի աղջիկ ջան, հենց գտնես, ինձ էլ խաբար արա։ Մի հատ աղջիկ ասում է, բարձրագույն կրթությունը ոնց որ թանկարժեք ներքնազգեստ լինի։ Ոչ մեկ էտի չի տենում, բայց զաթո դուք ես շատ ինքնավստահ ես ազգում։ Երկու ընկերուհի իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում է, գիտես որ հղի եմ, մի քանի ամսից երեխա կունենամ։ Ասում է, լուրջ ես, ասում աղջի, աշկետ լուս, ասում է, բա ինչ ես անունը դնելու որոշել ես։ Ասում է, աղջի, անունը հեչ, անունը կորոշեմ, ասում է, այդ անունը չեմ կարող որոշեմ։ Մի հատ աղջիկ գնում է տեր դերի մոտ եկեղեցի, ասում է, տեր հայր, մեղք եմ գործել, մեղքեր եմ գործել, լիքը չգիտեմ ինչ անեմ, ասում է, գիտեմ աղջիկ ջան, գիտեմ, ասում է, որտեղ ես գիտես, տեր հայր, ասում է, այդ ցավը տանեմ, ես էլ եմ քո Instagram-ի էջին պատպիսկա։ Ստեղ են աղջիկան SMS է գրում, բարև կյանք, զանգում եմ, խիչ ես վերցնում։ Մեկ էլ ես աղջիկը պատասխանում է, բարև կյանքս, զայրատկա չունեի, գրում է, բա դիր զայրատկի, ես աղջիկը ռուսերեն տարերով գրում է, դրել եմ։ Ներ կարդում է, դրել եմ, ասում է, դրել չես է, լրիվ պերֆերատր ես, ասի հայատար գրի։ Եսի են պահնա, երբ լվացքի մեքենային ստիպում ես, որ տղամարդու 7 օրվա նասկիները լվանա։ Ու վերջում մի հատ սենց հետաքրքիր բան, Վարդանն ու Վարդուշը իրար հավանեցին վարկով, գումար վերցրեցին ու դիմակով նշանվեցին։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։